Paris Louis, Paris Gessor, Paris Yenego, Paris Kisher. Kusam lavek. Ինչ ասեմ, արդեն երկրորդ շաբաթն է, որ բոլորս էկրան են գահված, ամեն վարգյան հայրենիք են վերջին լուրերուն կսպասենք, որ միշտ հուսալով, որ լավ լուրը բիդարնակ եւ դրամատրությունն իսկ պիտի բարձրանա, որովհետեւ բոլորս այդ չղաքրքիր վիճակի մեջ ենք եւ անզորությունը սկսած է անդանելի դառնալ։ Շնորհակալություն բոլորանոց, որ գրեցին մեզի աս մեկ շաբթվա ընթացքին քաչալրական խոսքեր եւ այլն եւ այլն, արդեն անցյալ շուն 10,000 հոգի դիտած է, խնդրեմ մի մօրնակ subscribe անելու, like անելու, այդիկա լավակույնցերն է, որ շուն դարածվի, հայդակիրը դարածվի եւ շատ ավելի մարդիկ գրանան դիտեն։ Ինչպես միշտ գուզեմ հիշեցնել, որ նկատի առնելով, որ լրադու կորցակալություն չենք, եւ մեզ շատ ավելի վստահելի եւ արհեստավար professional աղբյուրներ կան լուրերու համար, պիտի փորձենք դարձյալ միայն զրույցներու միջոցով անդրադառնալ այսօրվա անցուդարձերուն։ Հանուն Հայաստանի հաղթանակի, հանուն Արցախի հաղթանակի, հանուն հայ ժողովրդի հաղթանակի, հանուն Մոնթեի հաղթանակի։ Պետք է հիմա մեր ամբողջ ուժը դնենք աս կորզի մեջ, հաղթենք ու վերջ։ Հանուն Վազգեն Սարգսյանի հաղթանակը։ Իրականում ճշտամին նույն ճշտամին է, որ դե առաջ փախչում էր, եւ մենք էլ նույն մենք ենք։ Հանուն Մովսես Գորգիսյանի հաղթանակը։ Քեզը ազատ եւ անկախ Հայաստանը։ Հայ ժողովուրդը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Հայաստանի Հանրապետությունը պետք է գոյություն ունենա հավիտյան։ Պատերազմն հայտարար, պատերազմը ստննական։ Սիրելիներ, այսօր նախ զրույցը մի ունենանք Հայաստանի մեր ընկերոջ կոմեդիան Անտիկին հետ, որն այդ նախաբես խոսած ենք այս հայտակրեն ճանոթացած եք, ապա մի առաք զրույցը ունենանք Բոլիսեն Մդերի ընկերներես Փանասեր եւ Փանախոս Սևան Դերմենջանին հետ, Բոսո Հայկաղուտի այսօրվա իրավիճակի մասին, եւ վերջապես մի զրույցը ունենանք Լոս Անջելեսեն մեր բոլորին ծանոթ USC համասարանի հայկական ամբիոնի դնորեն Սարպի Ղազարյանին հետ, որ այսօր մեզի հուսով գործմահարցերու մասին անդրադառնա։ Չմորցած, շնորհակալություն Բեյրութեն Պեմատրիչ եւ հեղինակ Վաչե Ադրունին իր ուղարկած երկու քիրկերուն համար, առաջինը մեր թաղի մարտիկը պատմվածներու գմալ ավել ճիշտը մանրամ պատումներու հադորը ռադարակված 2017-ին, իսկ երկրորդը Ձերունին եւ Լերը թադերկություններու հավաքածոն ռադարակված 2020-ին, երկուն էլ Բեյրութի մեջ։ Շատ մերսի Վաչե, եւ իրապես անհամբեր եմ գարտալու երկարադեն անվոր Ադրուն չեմ մերտացած։ Լավ, անցնենք մեր առաջին զրույցին։ Նախաբես, Լև, it's okay, գնացցնեմ։ Լավ, նախաբես որոշած էինք զրուցել մեր ընկերներեն Թեմք Խումպի դղոցմե Պեմատրիչ Գոր Գիրագոսյանի եւ ինչպեսի Անտիկին հետ, որոնք այսօր Երևանը գտնվին։ Երկու դղակը ուրիշ գործով Երևան կացած էին, եւ փախումները սկսան, եւ անմիջապես գործի գլուխ անցան, եւ երկու շաբաթեի վեր քիչերը ցերեկին խառնած իրենց կարելին գնեն աս պատերազմի վնասվածներուն օկրության հասնելու աշխատանքներու մեջ։ Վերջին վարգանին գորը ստերեվույթին քիչ մանան կստացած է, ամենց որ Անտիկը մինագը մեզի բիդի միանա։ Անցնի։ Հե հե Արման, Արման, գլսես։ Բարև ձեզ։ Հա, գլսես։ Բարև Վահե ջան, այո, այո։ Հա, քիչ մը գարձեմ, you froze, սարեցավ նկարը, բայց այնքան ադեմ, օքե, իմ լավ ես, իմ լավ ես։ Օքե, շատ լավ, շատ լավ։ Հա, նախ գորը ինչպես է, օքե, լավ է։ Գորը լավ է, գորը լավ է, այսօր իրան պետք էր մի քիչ հանգիստաներ, եւ ինքը անհամբեր սպասում է, որ միանա քեզ երևի հաջորդ շոուին։ Շատ ուրախ եմ, որ քո հետ պետք է կապս հաստատի, այո։ Եղա։ Իս նայեր, ասի որ ուրիշ գործով Հայաստան կացած էին, ի՞նչ գործով կացած էին։
Ես տունս էի կարոտել, Վահե ջան, ես տունն էի կարոտել, իմ Հայաստանն էի կարոտել, ես նպատակ ունեմ ամեն տարի գալու ստեղ, որտեվ ինձի պետք է, ես ասել եմ միշտ, hybrid եմ, ես կես Los Angeles, կես Հայաստան, երկուսն էլ ինձ պետք է, բայց արդեն խոսակցություններ կային, շոու էր արդեն schedule լինելու, stand-up comedy մի հատ դիտանեի ստեղ, այդ թեմաները արդեն սկսում էինք խոսալ, բայց շատ բաներ փոխվան շատ արագ։ Well, հիմա ինչ է գացությունը, քիչ գնաս բացադրել մեզի, ինչ որովհետև գիտեմ, որ կացած վարյան հետ, երբ որ փախումները սկսան, անմիջապես քորձի անցար և սկսար աշխատիլ օգտագարել լալու համար և այլն, հաջիս, քիչ մատ մասին կպատմես։ Վահե ջան, շատ բան մի անգամից եղավ, երբ որ խոսքի այդ օրը, որ սկսավ ես ամեն ինչը, մյուս օրվանից մենք արդեն իմացանք, որ չէ, արդեն գործի պիտի անցնենք և արդեն օդի մեջ այդ էներջին էր, օրինակ մեր ընկերները մատ կամերային թատրոն է, հենց մի հատ area կա, մի հատ այդ թատրոն կա, հենց մի հատ 6-8-ի սրահ ունեն այդտեղ, մեր ընկերները կազմակերպեցին, որ այդտեղ գործ անենք, այսինքն ինչ տեսակի գործեր, ինչ պետք կարա լինի զինվորին, ինչ կարա, ինչով կարանք մենք օգնենք, գալիս են հավաքում են այդտեղ, այդ նկարի մեջ ինչ տեսնում եք, և ասենք, այս ամեն ինչը, բայց ոնց է հնարավոր, մենք մեր social media-ներով այս ամեն ինչը կարացել ենք ամենք, իհարկե ես չեմ առաջնորդ այս ամեն ինչի, իմ մոտիկ ընկերներն են, որ սաղոր օր ու գիշեր ընդեղ են, բայց բոլորս է մասնակցում ենք, այդտեղ տեսնում ես Արամ Էմ Փիտրին այդ, խոսքի երկրի աստղներն են, իրար հետ ենք հավաքվել, և գիտես ինչ, Վահե ջան, իրանք լուր են օրինակ ստանում, ասում են զինվորին, ես ինչ է պետք, չգիտեմ, սիգարետ է պետք, կուլ բագ ուզեք, որ ինչ-որ մենք հասկանում ենք, չգիտեմ, ինչ-որ ժգուտ, ինչ-որ թևին կապելու, surgical, ես իմ ինչ բաներ, մենք մեր ինտերնետը, մեր social media-ի followers-ներով, որ իրար ես կպցնում, շատ followers-ներ են էլի արդեն գալի դետիս, Վահե ջան, so մենք մեր անգամից ենց հայտարարություն ենք անում բոլորս իրար հետ, և ասենց ասեմ, Վահե ջան, մի ժամ հետո ամբողջ Երևանը, երեխաներից բռնած, մեծերից, ընտանիքներով գալիս են իրանց ձեռքը with bags in their hands, ցելաֆոններով բաներ, այդ ինչ որ մենք ասել ենք զինվորին պետքա, հելնում են արագ-արագ տեղի վրա, բերում են, հասցնում են մեզ, այնտեղ մեկը կա, որ պատրաստ է քշելու ես ամեն ինչը, մի կտոր սահման, գալիս է, պատրաստ է, կամավորներ կան, volunteer-ներ կան, Վահե ջան, որ ասում ենք խոսքի հեռախոսը, volunteer-ի կարիք ունենք տղաներ, ուզում եք, ով ուզում է մեզ օգնի թղա, next thing you know, stampede of help, why, it's just, մեր հիանալի մի բան այս միասնությունը տենց բան ես կյանքումս չեմ տեսել, so, մենք մեր ընկերներով, մեր social media-ներով ու խոսքի մեր կամքը որ օգնենք, մի հատ ընենց մի հատ հետաքրքիր մի բան ստեղծվեց, չես պատկերացնի, Վահե ջան, ու հետի մի շարունակվում է, Yeah, բադմական օրեր են այս օրերը, իրապես, և փախտավոր ես, որ հոն ես, այսինքն որքան ահավոր պայմաններով, այդ ճակատագրական օրեր են, և հոնը լալը, իսկ Սպիրկեն հոն եղողին համար, ադիկա, այսինքն գրնամ Երևակայել ինչ սկացում է, և բոլորին փարոյական գորովը բարձր է, չէ? Այսինքն Սպյուրկի թեմայով նայ, ես ընդհանրապես, ես այս թեման, որ լինում է, ես Լոս Անջելեսում եմ լինում, ես Արդուշուտ կարդնամ և կտեսնամ նուզով Հայաստանում ինչ եղավ, առաջին անգամնա Վահե ջան, որ ես տեղ եմ զարթնում, տեսնում եմ օրինակ Սպյուրկում ինչ եղավ, երբ որ մենք գնացինք, ցույցեր են արել, պրոտեստներ են արել, միտինգներ են Ես ինձ ինչն է զարմացել, ինչքան են Սպյուրկից մարդիկ գալի ուղակի օգնելու, ինձի գրում են, ինչ շող կարամ օգնեմ, բան, ինչ կարամ անեմ, մարդիկ գալիս են, որ ուղակի ասմը գամ միատ տուպ վեկալ եմ, ուրիշ տեղ դնեմ, ազգամ, որ ես էլ եմ մի բան արել, I guess there's this sense of guilt not being here when something like this is going on, you know? Այո, Ναι, οκ, τον Batmores, Batme, Hedakragan Tervak, Pamma, Unisvor, Grenas Batme, Mezi.
Ասեմ, օրինակ ոնց են հիմա մի քիչ առաջ որ շոուի բացում արեցիր, ասացիր որ գլու ես եղել լապտոպին, չէ՞, որ ինչա լինում Հայաստանում։ Այդ առաջին անգամն է որ ես գլու եղած չեմ լապտոպին, էսի քաղաքի թեման է։ Սա քաղաքը էս թեմայի մեջ է։ Էս տաքսի կնստես էս թեմանա, իմացա ախպերս ինչ եղավ, նոր լուրերը ասեց որ մեր տղեկը ցենց են անում, նենց են անում, բան կարող է քայլես տեսնես մաման երեխայի հետ է խոսում, պատերազմի թեմայի մեջ է խոսում։ Սա քաղաքը էս թեմայի մեջ է։ Ասենք երբ գիտես Հայաստան շատ է ցեղը, երբ որ ռեստորանից մտնում երաշտություն ա լինում, բան հիմա այդ երաշտությունը իհարկե ուրախ բան պարելու երաշտություն չի, սենց հարսանիք երաշտություն չի, հիմա բան ժողովրդական երաշտություն են ցաղդնում, հիմա ներսիկի սպիրյան են դնում, հիմա երաշտություն որ քեզ ակացնում ա, քեզի դուխա տալի են, որ ամբողջ քաղաքը միած են հաղթելու ենք տրամադրությունի մեջ, հա, ու էտի it's just something you don't feel from overseas, you get what I mean? Այո իսկ հիմա այս որերուն ըստ քեզի, որովհետև okay, ես կհետևեի գորքու բաներուտ, բատմություններուտ, Instagram-ի բատմություններուտ, եւ օրնակ համար գսերգով որ այսօր մեզի համար Ղարաբաղեն եկող քաղաքտականներուն համար դում պետք է անվոր դուն ունի գտնա դրամատրել, եւ հանկարծ գսերգով որ հահակի մարդ բան գամավոր գերբով իրենց դուները դվին եւ այլն, հետո ինչպես կսեր որ բլանկետ պետքա, վերմակ պետքա եւ այլն, հանգարց կպերեն մարդիկ, բայց ըստ քեզի այսօր ամելի ինչ գարիկ գա Հայաստանի մեջ, օքեյ, Հայաստանի մեջ կսեմ որովհետեւ ինչ որ մի դերտա Հայաստանը մի դերտա, ինչ գարիկ կա մնա շատ ում հիմա հարցնես էտի կասեն donate to the Armenia fund, հասկանում ես որտեվ նայ sense մի բան կա Վահե ջան, օրինակ եթե Ամերիկայից Լոս Անջելեսից ուզում ես դու չգիտեմ $100 ժակետ առնես, ուղարկես այդտեղ օրինակ, այդ $100-ով այդտեղ 3-4 հատ այդ ժակետից առնես, հասկանում ես, so այդ գումարի որ value-ն շատ ավելի բարձր է այդտեղ, բայց համել բաներ կա Վահե ջան, որ այդտեղ օրինակ շատ չկա, ու մենք արագ քեզի պատմեմ, ասացին որ tourniquet-ի կարիք ունեին, this is the thing they use, the rubber band, որ կարունը ինչ որ մի տեղը կտրած լինի, rubber band-ի պես դնում են ու կապում այսի, ասում են Հայաստանում չեմ իմանում շատ քիչ կա թե շատ դժվար է գտնելը, ու story-ներ արեցի ես որ sense բան ա պետք, Վահե ջան, 20 minutes later there messages on in my Instagram is much message I got. Ախպերս չմտածես, լոսից 5000 հատ գալիս է ախպերս։ Հետո 2-3 օր հետո, հա, 2-3 օր հետո մեկը տղեկից մեկը ասում է, «Անտի, եկան, ասացին էսի քեզնից են քո համար են վերել»։ Տուփով, քան չգիտեմ, 2000 հատ Մոսկվայից ուղարկել են tourniquets։ So, it's not an intimate connection, guys, and can it's just esra ուժը շատ միատ ուրիշ ձևի ես հասկացա էլի, ես մի շաբաթ երկու շաբաթ անցածքում, եւ ասեմ այդ տուների հարցով, the government's basically now taking over that role, բայց մենք քանի որ մյուս օրը սկսեցինք, it had to be done էլի, so սպյուրքից շատ հայեր կան որ օրինակ ստեղ տուն ունեն, Airbnb են տալի հիմա, Վահե ջան, not even hesitation would, when can I get my house back, in short, երբ հետ կստանամ տունը, ի՞նչ կլինի, ո՞նց մի ով ապրելու, nothing, երեք հատ տուն ունեմ, զանգեք, դասավորենք այդքան բան, yeah, I'm wow. Just completely blown away from the support that we have seen, as fun, just the unity of Armenians as one is incredible, absolutely very impressive. Okay, նայ վերջին արցումը, հիմա զինատատար եւ այլն գխոսվի գոր, եւ գիտեմ որ զինատատարը իրապեսած զինա չեն հարկեր գոր, բայց ինչ է այդ ուղղությամբ բաները, դրամատուրգները, Վահե ջան, դե որ ասեմ, այսինքն որ էներգի մի քիչ բան կարելի, ոնց որ այդտեղ եք դուք զգում այդ մի բանի մասին, նույն ձևի էլ ստեղ ենք զգում, բայց այստեղ I can't explain it, they're just when you're on the soil that's being fought for, one sort of mirish tapavorutsun es zgum, այստեղ բանը սակ բանին են, telegramming են,
subscribe եղած, so տեղի վրա սաղի հեռախոսին տինգ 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 news-ը մի անգամից գալիս է, so everybody gets it at once, man. There's just a tone of change of energy. You know what I mean? But here's the thing. Մենք ժողովուրդ ենք, Վահե ջան, որ մենք չենք տեսնում այդպես մի հատ լուր ու նեղվում կամ տխրում կամ sense մի բան, հետո մենք channel ենք անում ու սարքում ենք productivity. Մենք այդ ձև ենք գտնում, որ օգտակար լինենք, հետո մեզի Kobe Bryant-ը ոնց էր ջղայնանում էր ու շաղում էր խաղը, որտեվ այդ ջղայնությունը վերկալում էր ու attack. So and տարբեր գործեր կա, որ պիտի արվեն sense բանի ժամանակ, որ ես այսինքն կյանքիս մեջ առաջ անգամ եմ ես սովորում էսի, but there's a lot that goes into this when everybody's literally in the war in some way, way, shape or form, mentally, physically, spiritually, so that just means more productivity, more action, as is what it feels absolutely like in the air. Absolutely. Thank you, Urban. Shat, merci, Antik. Irabes. More power to you, man. Love mana. Yev gkhosi noren. Merci metakhver. Okay. Shat. Merci metakhver. Shudam bidesnel mish. Առաջացած կտեսնում ենք մեկ հատ իրար հետ կնստենք, լավ լուրերից կխոսանք, ցավը տանեմ, շնորհակալ եմ հրավերքի համար, ես շնորհակալ եմ օքիս, բայ բայ, օքե մեծ ախպեր, բայ բայ, հայկաջե ժանդեր հասադան հայկամավորների խմբոպի դասավին Հայաստան Յուկաջերով Էրբի ուրավոտարան աշխարի քաջե Հայկաջերով Էրբի ուրավոտարան աշխարի սարե Մաշոդաշտեն մինչես սասուն քաջարա բոնկը հասկե Մաշոդաշտեն մինչես սասուն քաջարա բոնկը հասկե Հայկաջե Հայկաջե Ժամը Ինչպես գիտեք, Թուրքիո մեջ իբրև հայ ապրիլը միշտ թյուրին չէ եղած, բայց այս օրերուն գյանքը շատ ավելի դժվարացած է, բոսահայ մեր քույրերուն և եղբայրներուն համար, որովհետև ադրբեջանական ուժերու Արցախի վրա գդարած հարձակում են ետք, հագահայ սկացումներն ու արատները շատ ավելի սկալի դարձած են։ Անցյալ շաբթվա ընթացքին թրքական և ադրբեջանական հսկայական տրոշակներ գրող ինքնաշարժներ աղմգոտ ցույցեր կատարեցին հայոց պատրիարքարանին առջև և լուրջ մտահոգություն պատճառեցին Քումքապկուի և այլ հայաշատ տաղերու մեջ ապրող հայերուն։ Ուրեմն
մեծ ավտոների մեջը։ Ուրեմն մեր երկրորդ զրույցը մի դելա Բորիսեն, ընկերոջս Սևան Դերմենջանին հետ, որպեսի քիչ մտահոգություններ դա մեզի այսօրվա անցուդարձերում մասին։ Սևանը փանասեր է, հրադարագիչ և ուսուցիչ, և միևնույն ժամանակ Թուրքիո մեջ պատգամավոր Գարո Փայլանի խորհրդական։ Սևան, Այո, Փայրուս Սեզի եւ Փայրինգուն մեզ։ Բայց շատ լավ, մերսի, դու ինչպես ես։ I'm okay, I'm okay, love us think for love and lang. Yeah. Սևան, ինչ կանցնի գտարնագոր այսօրերուն, բատ սենայիմ։ Ինչպես Թունալ քիչ առաջ նշեցիր քո խոսքիդ մեջ, Թուրքիո մեջ հայ ըլլալը երբ որ քեզ անգամ ևս կհիշեցնեն, արդեն երբեք ոչ ոք կմորնա, և Թունալ շատ լավ գիտես միջին արևելքի մեջ ազգային պատկանելիությունը միշտ հիշեցվող բան մնե, երբ որ մանավանդ փոքրամասնություն ես, և Թուրքիո մեջ էլ մենք նման շրջան մգաբրինք, և անընդհատ կհիշեցնեն քեզ, որ Թուն հայ ես, Թուն հովս Գաբրիս, և Գաբրիս շնորհիվ մեր բարեհաջության, և այլն, և այդ հրանտինքի իր սպանութենեն անմիջապես առաջ նշած կրած խոսքերը, Աղավնիի խրովքը, որով Գաբրի Բոսահայը այսօր հասարակած է մեր բոլորիս համար Թուրքիո մեջ։ Այո, ոչ նշեցիր Բոսահայերու մասին, բայց պետք չէ մոռնանք նաև հայաստանցիներու ներկայությունը այստեղ, որոնք ըստ վար ներկայություն մնեն, քիչ չէ անոնց թիվը, և թեև հայ համայնքեն, այդ ավանդական հայ համայնքեն դուրս են, սակայն իրենքալ մանավանդ այսօրերուն շատ ձանր ապրումներու տակ են վստահաբար, և քիչ առաջ ձեր ցույց տված դեսերիզին մեջ եղած ցույցը հայոց բադրիարքարանի թաղին մեջ, Կումկապուի մեջ, այսօր հայաստանցիներու քնագած վայրն է նաև։ Այսօր այնտեղ Բոսայեր չկան, մերզի համար խորհրդանշական վայր մնե, բադրիարքարանին թաղն է, նաև այնտեղ վարժարան ունենք, բայց ըստ վար ներկայություն մնեն այնտեղ հայաստանցիները, և ինչ որ բոլորիս մտահոգություն կպատճառի։ Նման ցույց մնալ եղած է Քուրթուլուշի Օսման բեյի մոդագայքը, որ արդեն հայաշատ թաղն են, Ագոսի նախկին խմբակրադան շենքին առջև են, որ այսօր Հրանտ Դինքի հիշողության վայրն է, անցած է այդ սեն օթոներու այդ շքերթը, և անշուշտ այս բոլորը մեծ մտահոգություն և խրով կպատճառի մեզ հալածանքի ենթարկվելու այդ զգացումը գաբրին հայերը։ Այո, նաիր Սևան Մարմարան կրածեր, որ իբր թե ոստիկանությունը գպաշտպանեգոր այդ վայրերը, կամ հայկական հաստատություններով արդեն ոստիկանություն տրված է, որ կան կարելի է վստահել, այսինքն մեր փորձառուտենեն շատ վստահելի բաներ չեն ասոնք, բայց որքանով քոնե ապահով գսկանք։ Անշուշտ այդ ոստիկաններուն ներկայությունը միշտալ գա, մանավանդ նման օրերուն, սակայն ինչպես Թունալ գսես, երևութական, այսքան արի ցուցադրություն եղած, ընդհանրապես երբ որ ոստիկանի կողմը կպաշտպանվի շենքը, ուրեմն վտանգի արգայությունը քո աչքդ կխոթե, այսինքն ոստիկանը հոս է, քանի որ վտանգի տակ ես տուն, պետք է մտահոգվես, և այդ մտահոգության զգացումը ընդգծելու կերպ մնա բարգարզան։ Այո, այո, նաև գիտեմ, որ մեծ թիվով հայեր, ուրեմն Թուրքիայում փոխադրվեցին վերջերս Հայաստան, կամ հակին թիվով հայկական պասպորներ արին, անցաթուղթեր արին, և այլն, այսօր հիմա Բոսահայ քաղուտը մոտավորապես որքան կհաշվի գսես։ Մոտավոր թիվ մնե մեր ունեցածը, քանի որ երբեք հստակ թիվը ազգապնակչությունը երբ որ կհաշվեն, չեն ունենալ, բայց մոտավորապես 60-70 հազարի շուրջ այդ ավանդական
անոր համանքինը տկաբուն եւ ինքսինք հայ եւ անշուշ քրիստոնյա գտավան անշուշ այս կումարեն այս հաշվեն թուրս գծկենք բոլոր այն հայերը որոնք այո իրենք իրենք հայ գսկան սակայն 1015-ին իդ գամարա իստամացված շենա հայերը սենք եւ գան հայեր որոնք իրենց դադիկներեն բաբիկներեն հայ ինքնությունը այսօր գհայտնաբերեն իրենց ընտանիքի մեջ իրենց արյունի մեջ իրենց ցանկի մեջ ասոնք բոլորը թուրս կմնան այս հաշվեն եւ հետեւաբար հստակ թիվ նշել կարելի չէ Իսկ հայաստանցիներուն մեկը գսելու որ մինչև 50,000 հայաստանցի գա Գկարձեմ որ չափազանցված թիվ մնա նաև այդ մեկը այո հայաստանցիներու հոսքը եղած է դեպի Թուրքիա ոչ միայն բոլիս մանավանդ հայաստանի անկախութենեն յետք ես երբ մանուգեի շատ լավ գիշեմ որ հայաստանցիներ կային եւ այստեղ գմնային կորց կնեին հետո գվերատարնային եւ այլն հստակ թիվը գարելի չէ դալ սակայն մոդավոր հաշիվներով դարձյալ 10-15,000-ի շուրջ գարելի է նաև իրենց քանակը նշել գկարձեմ օքեյ Նայեր ասկե 11 տարի առաջ, երբ որ առաջին անգամ ուրեմն հոն բոլիս ներգայացում ունեցա, միասին ալահակի ժամանակ անցուցինք, հայ գական քաղուտը զորավոր, ասենք զարթոնք մգաբրեր, ոքի դասն գարձեմ լավակույն դարիներն էին այդ տարիները, հիմա վերջին երկու անգամ երբ որ եկա բացահայտ էր, որ ամեն ինչ փոխված է եւ վիճակը բավական դխուր է, Այսօր ինչպես է բանը գացություն այ քիչը բան գպած հարցումս քիչը այսինքն ինչպես է հա բայց գնաս մտարբես բան մտալ Ուրեմն ասես ասեմ երբ որ AKP-ն իշխանության քլուխ եկավ 2002-ին արդեն Թուրքիան իր նախկին իշխանությունները սկսած էին եվրոպական միության այդ ուրեմն այդ գաբերը զարգացնելու իրենց քաղաքականությունը Եվ AKP-ն ալ երբ որ եկավ, ցևոն մի շարունակեց մինչև դեղմը։ Եվ կուկալըտ ուրեմն այդ շրջանին գզուկաթիպի, երբ որ AKP-ն ավելի սենք լայնախո իշխանության մդբավորությունը գցկեր բոլորին վրա։ Այո։ Սակայն ուրեմն 2013-ին յետք երբ աս գեզի ի տեպկերը բադահեցան եւ անգե յետք երբ որ աս Ֆեթուլլահ Գյուլենական այդ շարժման այդ գաբերը խզվեցան եւ ուրեմն 17-25 դեկտեմբերի այդ բոլոր այդ Բեդութիան փդածությունը այդ գաշարագերությունը այդ ուրեմն գադարված այդ ամբողջ տրամաշորտությունները մեջտեղ երան միլիոնավոր գումարներով եւ հետո այս բոլոր ուրեմն քայլ առ քայլ եկան եւ հուլիսի 15-ի այդ հեղաշրջումի փորձը սեմ այդ գերծ շարժումը սեմ չենք գիտեր ինչպես պիտի որակենք այս բոլորը եկան դեղմը բերին որ AKP-ն ստիպված եղավ թաշինք կազմել ուրեմն ասկայնական ուժերու հետ փոխել իր ասենք այդ լոզունգները փոխել իր քաղաքականությունը իշխանության մնալու համար եւ 180 աստիճան հագարակ դարձավ ամեն ինչ եւ այսօր մենք ունենք AKP-ի եւ MHP-ի ասկայնական թաշինքը մեր իշխանության քլուխ որ հետս է դա ավելի ջնշող գտարցնի ամեն ինչ ոչ միայն հայերու համար անշուշտ հայերը շատ բզդիկ մաս մնեն այդ ամբողջին մեջ ասենք բոլոր այլախո լրակրողները մտավորականները քրողները անսերը որոնք բարս ցույց մգնեն որոնք բարս քաղաքական ինքնություն ունին ընտիմատիժեն ասենք այդ բոլորը ուրեմն փանդերու մեջ են այսօր կամ ջնշումներու դագեն Եվ այս բոլորը առօրյա մտնոլորտը շատ մոխրակույնի վերածած է։ Կունավոր ուրեմն միջավայրը քույտուն չունի այսօր Թուրքիո մեջ։ Եվ այդ ասկայնական այդ հոսանքը երբ որ գմիանա այսօրվան Արցախի այս բادرազմին հետ ամեն ինչ կդարձնի անշնչելի ինչպես որ ամերիկայի մեջ պատահած էր եւ չեմ գրնա շնչել դու այդ լոզունքը որ Twitter-ի վրա շատ ցարցավ
մենք ալ այսօր նույնը գսենք at Ղարաբաղի պատերազմը վերջին ատկի առաջ աս քրդական ասենք քնագավայրերու մեջ եղածները ջնշումները at լրակլողներու այլախոհներու պանդարգությունները թադավարությունները կամ կանության իշան կլու մտնալու համար at պատերազմի ցկտող բոլոր իրայդ քաղաքականությունը անշունչ կցկ է ասենք քաղաքացիներուն մեկ մասը կոնեն քանի որ 70 միլիոն նոց երգիր մնա եւ կան մարդիկ որոնք նեցուկ են այսօրվան գարավարության բայց նաեւ կա ըստ վարթիվը որ ընդդիմացիր է եւ ինչպես ասի չի գնար շունչ քաշել այսօր բարի իսկական առումով այո իսկ նայր գիտեմ որ հիմա տուն գարոին պայլանին պաննես խորտարդունես եւ գիտեմ այսօրերուն բավական ինքը ներգացության մեջ է որովհետեւ գործենք որ իր դիվանագի դական բան անցերմխելիությունը դիպլոմատիկ իմյունիտին ցերկենան է Այդիկա ինչ կնշանակի այսին եթե դիպլոմատիկ իմյունիտին ցերկենան են դեռ ուզած ադենին ցերպակալել ADP pana. Այո, ուրեմն HDP-ի նկատմամբ HDP-ն, որ այսօր խորհրդարանի մեջ ներգայացող երրորդ մեծ գուսակցությունն է, մոտավորապես 6-6.5 միլիոն ընդրող ունի, այսքան մեծ ուրեմն միայն ուրեմն հայկական միջավայրի մեջ սխալ դպավորությունը գա, որ ասե քրդական գուսակցություն։ Միայն քրդական գուսակցություն չէ։ Այո, քրդական հարցը Թուրքիո ժողովրդավարացման ճանապարհին վրա շատ կարևոր հարցն է։ Սակայն HDP-ն միայն քրդական ուրեմն գուսակցություն չէ, նաև բոլոր փոկրամասնություններով ոչ միայն ասկային փոկրամասնություններ, նաև սերային փոկրամասնություններով հարցերը իր համար օրագարկային են, գնոչական հարցը, որ Թուրքիո մեջ շատ լուրջ է, այն իր օրագարկինությունն է եւ արդեն գսեն գհայտարեն, որ գնոչական գուսակցություն մնա։ Եվ իշխանությունները ուրեմն քիչ մնալ Թուրքիո ընդրական օրենսգիրքը ուրեմն սաբեսե որ եւ որ 10%-ի սահմանը պետք է հadek որպեսի խորհրդարան մուտք կործեք։ Եվ երբ որ 10%-ին դակը մտնակ 9-ը գետ 9-ը անգամից կառնեք, at 9-ը ար 9-ը մնացյալ կվեն, քանի որ դուք ցուկ չեք կրծած մտնել խորհրդարան, գերտա այն գուսակցության, որ ամենաշատ կվեն ստացած է։ Հետևաբար հետևաբար քրդական ցայնը եւ շատ կարեւոր է բոլոր անոնց համար, որոնք գծկտին իշխանության եւ HDP-ին, երբ որ գքրեականացնեն, գսեմ որ ասիկա քրեական գուսակցություն մնա, PKK-ին է ծերտ կապեր ունի, ինքը իրականության մեջ PKK-ի մեկ թևն է եւ այլն եւ այլն, ուրեմն ժողովրդի մեջ էլ արդեն շատ Panel մեր երկիրը բաժան բաժան բիդենեն, մեր երկիրը բիդի անչադեն, Քուրդիստան բիդի գազմեն եւ այս լոզունգներով ժողովրդին մեջ վախ դարազեն, HDP-ն գքրեականացնեն։ Եվ ինչպես դուք գհեդեվիկ ծերևս, բազմաթիվ HDP-ական երես փոխաններ, նաեւ քորձիչներ այսօր բանդերու մեջ են։ Սա անշուշտ այս քաղաքականությունը իրակորձելու գերբ մնա իրենց համար։ Կալով գարո պայլանի բարակային, ուրեմն գարո պայլանն ալ գտնվի այն շարկ մը բատկանվորներու գարկին, որոնք ժամանագին Կոբանիի տեպկեր ստաց պան մը գա, որ գիտեք Կոբանեն Սուրյո մեջ վայր մնել արաբ պունար գոչվի, ուր որ հայեր ալ գպնագեին, և Սուրյո բադերազմի մեջ լուրջ ուրեմն այնտեղ փախումներ դեղի ունեցան, Էրդոանը գպաշտպաներ որբեսյած Կոբանեն այսօր Սուրիական հողլա, արապական հողլա, ոչ թե քուրդերը այնտեղ գարավարություն մկազմեն, չհաջողեցավ, եւ Թուրքիո մեջ ցույցեր դեր ունեցան 60-70 հոգի մահացավ այդ ցույցերը արդյունքին, եւ այսօր գսեմ, որ մեղավորը HDP-ն էր այդ ցույցերուն, եւ անոնք, որոնք այդ ցույցերուն գոչը ստորակրեցին եւ HDP-ի վարիչ մարմնի անդամներ էին, անոնք պետք է թադական հետապնդումի ներգայանան, ուրեմն կարող պայլանալ այդ վարիչներին մեկն է։
Ուրեմն այդ անսեր Մխելյութենեն զրգելու հարցը այսօր վաղը ըլալի կործմը չէ։ Հիմա գույնը մտա օգվելու բետ չիրջվետ չունինք։ Սակայն վաղ թե ուշ թերևս ըլալ և այն ժամանակ արդեն, բայց համենայն թերևս գարով պայլանը միշտ ալ գարիք ունի զորակցության։ Մանավանդ այս վերջերս, քանի որ Թուկալ հետևեցակ, քանի անգամ գոչեր ուղեց Ղարաբաղի մեջ խաղաղության համար, եւ այդ խաղաղության գոչը անգամ մարտիկը անհանգստացուց։ Թերևս գիտեք, նորեն դարիներ առաջ ուրեմն խաղաղության գոչ ուղած ակադեմականներ, համալսարանականներ միայն խաղաղության գոչ ուղելու պատճառով թադաբարդվեցան, թանդ առաջնորդվեցան, այսինքն խաղաղություն ուզել անգամ այսօր հանցան։ Եվ խաղաղություն ուզել վայրի համար, որ քու երկրիդ մեջ չէ։ Այո, այո։ Քանի որ Թուրքիո քաղաքականությունը ցեղաբաշտական, ուրեմն հիմունքներով վրա է Ադրբեջանի հետ, ոչ թե ասենք քաղաքականության։ Այո։ Եվ այս ալ պատճառ գտարնա, որ ցեր խաղաղության գոչերը ուրեմն հանցակործություն նկատվին եւ թադաբարդվին հասարակության եւ ոչ նաեւ թադական իշխանություններու կողմը։ Գներես քիչը երկար պարակ։ Չէ, չէ, նո կարևոր է, կարևոր է։ Չեմ կերի, Սևան, ինձ համար բոլսա հայ կաղութը ամենեն ստորա կնահատված կաղութը եղած է դարիներով, օքեյ, եւ ըստ իս կոնե 10 դարի առաջ առաջին անգամ լալով սպիրկը սկսավ լուրջի առնել բոսահայ կաղութը, որովհետեւ ինձի համար իրավես հերոսություն է բոսո մեջ ապրիլ, եւ գիտես ասպանը գա, որ օքեյ, թողցիկեն երթան, եթե ատկան նեղն է գացությունը եւ այլն, առանց անդրադառնալու, որ բոլիս մենք բոլիս անդեսելով դարիներով մենք մեզի գացին արահարած ենք, մեր արմատները գացին արահարած ենք, որ միայն հոն կացողը, դեսնողը մեր բատմական հարստությունները եւ այն մեր անցյալը ադիգա խենթանալիք բան է։ Ես քիշեմ, երբ որ միասին գբդդ ենք, գիտես ինձ գսեր, ասիգա, ուրեմն այն հիվանդանոցն է, որ Գոմիդասը փոխադրվեցավ, երբ որ բան եղավ, անակստացավ, ասիգա բանկոտոմանն է, ասիգա հոսք Գրիգոր Զոհրաբը ծերպակալեցին, եւ ամեն վարյան մարմինս փուշ-փուշ կլարգոր, գիտես, եւ ադորամար, երբ որ մարդիկ Չուրին չուրին ասեմ, ահ թողերտան, թողցիկեն երտան եւ այլն, սկիզի ինչ կպատասխանես, թուն ինչ կպատասխանես, Սևան։ Բայ շատ դժվար է այս հարցումներում պատասխանները մենք ամեն օր կփոխենք հավատա, կոնե ես անցամբ։ Օրինակ ես Հայաստան ուսանած եմ, Հայաստան ապրած եմ, եւ Հայաստան կացած եմ, երբ որ Ղարաբաղյան պատերազմը նորս սկսած էր եւ գշարունակվել 93 թվականին, ամենեն վատ տարիներն էին Հայաստանի համար։ Եվ ես ոն միշտ կսեմ, օրինակ, որ ես ոս հայ եկա, քանի որ Իստանբուլի մեջ քեզ գիշեցնեմ, որ ցուն հայ ես, բայց Հայաստանի մեջ հայլալ իմաստը չունի։ Ուրեմն, երբ որ Հայաստանը հասա եւ 5 տարի վերջ, 6 տարի վերջ համասարանս ավարտեցի, ինձ դարձնին ինչ չհեցար, գսե հայ եկա, մարդ դարձա այստեղ։ Զգացի, որ ինձ չէ մարդը լա, ոչ թե հայը լա, քանի որ հայը լա ոչ մեկ չունի Հայաստանի մեջ, բայց բոլսո մեջ ունի։ Եվ հետո այս ընթացքը շարունակվեցավ եւ Հայաստանի մեջ նույնիսկ հասա դեղմը, որ գիշեցնեին, որ ցուն արևմը դա հայ ես, ոչ թե հայ ես, մարդ ես եւ այլն, բայց եկավ դեղմը, որ գսե, որ ցուն արևմը դա հայ ես, որ կարծեմ Աբրահամալիկյանն ալ այս բան ապրած է, ասենք Վազգեն Շուշանյանն ալ, ես Հայաստանի մեջ պիտի ազգայ, որ արևմը դա հայ եմ։ Եվ երբ որ վերադարձա բոլիս այս ուրեմն այս մտածումներու մեջ, այս դվայդանքի մեջ, եւ եկա բոլիս, բոլիսը սկսա հայտնաբերել կամաց-կամաց, եւ տեսա, որ այո, մեր հայրենիքը այստեղն է։ Անգախ միշտ ընկերներուս կսեմ, երբ որ շատալ գխրճին, երբ որ այսպես ասես, որ հայրենիքը ինչպես կնա Թուրքիա լալ, եւ կսեմ, որ
Bidagı inç voral ıllavıran, Püzantagan gaysrutyun goçvi, gam Uriş yergiri Osmanyan gaysrutyun goçvi, gam aysor Türkiye goçvi, vağıçenkiler inç biri goçvi. Ays hoheri mer uremen daratskne, ayn daratskne urmenk gabrin tarere iver. Çımorunak kor mesrop maştos hostsın adze. Mesrop maştos gam hayren haygagan kirerun küdü ay soherun vıra kadar vaze. Nerse şınoralineri, taniyel varujanları, mezarentineri hostsın azeniyev, host abrazen, host ısterzakor zazen. Ay smitgeru meçenk. Payt heduguka bahmı vorgıses vor aymart kezi hosteren gıvırından gor. İnç korzun istersen. Manavant ays verçin oraya saytkan gıtıjvaranam vor hosabril. Aytkan tıjvar gıtarına çes yere vagayır. Pats müzik omega ses var betke timanank, betke mınank, korofedev merarmatneri hossen. Say algı mı dazen? Tartsilal çıxır çetsine ays ısazız. Korofedev yes zut, kiçme mışagutayin arumov gımodenam. Yes arev mı dahay mınem? Yev hayastan yertale yet, yev forim lezus biligorsunem, yev forim arev mıdahayrınız biligorsunsunem, arev mıday mışaguytas biligorsunsunem, yez tartsiyal hon tsulvats bidirlam. Yez kıtsulvim Türkiye meç, yez kıtsulvim hayastan imeç, patvorbes arev mıdahay inknutyun, yez kuzem inksinkıs bahel, ur voral ıllam. Yevayt ur voral ıllam Türkiye meç imas mı uni ahavasik? Kani vor, şat kahutner mıdı desa, şat vayrer desa, ıspürka hayat kahutneri Arjantin, Uruguay, Kanada, Fransa, yevayn yevaylan. Hine menk gıgarzeyink or, menk vadenk. Kaybol menk bolsayink, menk Türkiye gıpınagink, menk vadenk. Pats katiyef vor desa, ay polor kahutneri vor mezyamar nahanseli eyin adinin, desa vor, çe menk al keşçenk. Այսքան թերթեր ունենք, այսքան վարժարաններ ունենք, այսքան մարդիկ կան այստեղ, այո, սպյուրքի մեջ զերոյեն սկսած եւ հոն հասած են, բայց այստեղ հազարավորներեն իջած են 16-րդ, 17-րդ, 40-ներով ասենք, բայց ամենայն թվս այդ 40 եկեղեցիներն ալ բահելը, այդ 10-ական թվականներուն հասած ծբրոցներն ալ բահելը, այսօր Թուրքիո մեջ ալ բայկար գենտատրե Եվ ասիկա մեզի արդուն գբահե, այդ բոլոր գրիվները, որ մենք մեր մեջ գնենք, չէ բադիրակի ընդրության գրիվ, թվրոցները ոտքի բահելու համար գրիվ, եւ այն, եւ այլն, այո, քեշեն, երբ որ մեջն ես, բայց ասոնք մեզ արդուն գբահեն, եւ մեզ ինչու ոչ հայ գբահեն։ Շնորհակալություն, շատ շատ մերսի Սևան, ինքսեմ, ցեզի հետ ենք, լավ մնացեք, քաչերեք, Garoin şat şat paremner re yev Kılkos vıra bir de ağırten yev Himatun kiçavaç lıseci ansiyal hürün nahort hürün et hosaz adısır vor tırvak mıga vor guzes batmel indi biri indi ahatur yesal guzen nışum mıymen şat ızgırtetsa irabes uremen asigat tırvaktatsi ինչպես որսի հայաստանցի բավական անցեր կան այստեղ որ հոս իրենց չարքաշկյան հոս կշարունակեն դարբեր աշխատանքներով ուրեմն դղամը անունը Սամուել Սամոյեր Թվիտերում մեգ կրեցինձի դասնինք տարի առաջ հայաստանին իր մորը հետ եկերեբոլիս իր ցանկը շահելու եւ մանուկ թեր հավանապար եկազլալու է Եվ ատկրող գսեր, որ մեր ցերկը մեծ ծավայս ծղան, եւ անցյալ տարի իր բանակային ծառայության համար մեկները Հայաստան, եւ Արցախյան աս վերջին պատերազմին զոհ եղել է։ Շատ դխուր էր ասիկա, երբ լսեցի, եւ մենք այսպես բազմաթիվ զոհեր կան այսօր, ոչ միայն հայկական կողմը, նաև մյուս կողմը ունի, անոնց համար էլ կդխրին, որ երբ որ կգարտամ իրենց դարիքը, 20-ական բոլոր 2000 թվականներում ծնած մարդիկ են ասոնք, և օր առաջ կպահանջենք, որ խաղաղությունը վերահաստատվի, քանի որ ամենեն քեշ խաղաղությունը անգամ միշտ նախընտրելի է պատերազմեն և խաղաղ բանակցությունները, որ 30 տարի եվեր կշարունակվեին, ցևով մը կշարունակվեին, պետք է անմիջապես դարձյալ վերսկսին, իմ վերջին խոսնակ թող այս ըլլա,
Sizi haçolutyun met ser yevşat baçikner sireli vahe. Şragaltyun şat şat mersi sevan. İskabez. Baçikner. Gdesnevink. Bay bay. Bay bay. Bay bay. Մեր վերջին զրույցը միտելա Սալպիր Ազարյանին հետ։ Սալպին երկարապարակ ծանոթացնելու մեջ չի գա, գպավեսել, որ երկարադեն Հայաստանաբրած է, նախ աշխատելով արդակին գործոս նախարարության մեջ, հետո ղեկավարելով Civnet լրատու գործակալությունը, իսկ վերջին քանի մտարին դնորենն է Լոս Անջելեսի USC համալսարանի հայկական ամբիոնին։ Սալպի։ Բարեկամ։ Okay. Նա ես պատրաստ եմ քաշվելու ցկելու որ Սևանը քիչ ավելի խոսի, գլա։ Չէ, չէ։ No, Սևանին նորեն գերենք։ Բայց նայր, սկիզբը որոշածեի որ ասի զրույցը իբր թե Արցախի պատմության շուրջ պիտելար, որովհետև մեր ագենտիներն շատերը մեզի գրած էին որ անգլերեն լեզվով Արցախի շուրջ չափան չի գա եւ ուզեցին որ մենք անդրադառնանք աս մասին։ Բայց հետո երբ որ USC ուրեմն Armenian Studies Program-ին Շուշանին Ղարաբեդյանին Բատմապան Ջորջ Բուրնոդյանին հետ ունեցած հարցազրույցը podcast-ը մտիգերի դեսա որ անկան լավ է որ մենք Ադորկովը Փերիշան բինանք մտածեցի որ ավելի լավ է ավելի լավ կորս դեսած են Եվ անդրադարձա նաև որ մի քանի դարբեր բաներ կան Արցախի պատմության մասին անգլերեն լեզվով։ Բավական, այսինքն դեղեցությունը ճշգրիտ դեղեցություններով, ամենս որ ատկանալ բան չենք, ատկանալ խեղճ բանը։ Ամենս որ որոշեցինք որ մանավանդ որ տուն դարբեր բաները բեքգրաունդները եւ տահողերը գուկաս, օքեյ։ հարցնեմ ան հարցումները որ մարդիկ ինձի գահարցնեն օքեյ յալլա յա եւ ազերույցը զերույցը կոնե իմ գոմես ոչ մի դիվանագիտական հավակնություններ չկան բաներ չկան զուտ հետաքրքրության համար է օքեյ սո առաջին հարցում որ ամեն մարդ գահարցնեն ինչու մինչեւ հիմա ռուսերը չեն միջամտած Նայ նախ ասեմ որ իհարկե սելիկներս ընդհատություններ են տեսած քրած զգարտացածներուս լսածներուս հիման վրա հա ռուսերը հետևյալ պայմանագիր ունին Հայաստանին պետք է պաշտպանեն եթե ինչ որ զինվորական փախում լինի եւ այլն օ նայ ասեմ որ ես քու ադսած արև մտավ ելավ հայերեն դ կխոսեմ հա այդքան դարի Հայաստան ապրել է հետո եւ պաշտոնական թեմաներու մասին Արևելա հայերենով խոսիլ քրել գարթալով քիցեք որ ադե քալիկը հիմա ռուսերը բայմանագիրը Հայաստանի հետ այն է որ Հայաստանի պաշտպանեն Ղարաբաղի հարցը մեջ չեն գնար խառնվել ըստ պայմանագրի որտեվ Ղարաբաղի հարցը արգա հարց է ուրիշ հանրապետության հետ հարց է եւ այլն եւ այլն ուրեմն իրենք եթե պիտի միջամտեն պիտի միջամտեն պաշտոնապես եթե պիտի միջամտեն պիտի միջամտեն եթե Հայաստանը վտանգվի կամ Հայաստանի վրա հարձակում կատարվի։ Եվ թերևս հավանաբար այդ պատճառներն մեկն է, որ Ադրբեջանը ուշադիր է Հայաստանի վրա հարձակելու, որովհետև այնուհետև Ռուսաստան պայմանագրով պարտավորված է մասնակցելու։ Մեկ։ Երկրորդ, որովհետև ռուսերը ագնհայդորեն հրաբարական ծերով չեն միջամտած, չնշանակեր չեն միջամտած։ Եվ իրենց միջամտությունը դարբեր ծևեր կընդունի։ Հիմա նայ Սա փաննն է որ Սևանի հետ խոսակցության ադենալ կմտածեի։ Մեզ միշտ գտվա որ մեր դարդերը, մեր առաջնահերթ խնդիրները ինչ որ երկրներու հետ նաև իրենց առաջնահերթ խնդիրն է։ Ես կենթադրեմ որ այս սխալ է։ Ռուսերու հետ այս բարակային օրինակ։ Ռուսերը այնքան հաշիվներ ունին Ադրբեջանի հետ, հիմա Թուրքիո հետ իհարկե։ Թուրքիան որ հիմա մաս ցարցավաս գրվին խնդրին որ ռուսերը եթե միջամտեն 15 տարբեր ցեվով կգրնան միջամտել կգրնան օրինակ մտածել որ թողենք այս խնդիրը շարունակվի ես միան Թուրքիո համոզեմ որ Թուրքիան թող քաշվի ես ան իհարկե կքաշվի ասում իրար հարց թողնու ձեն օրինակ սո ռուսաստանը երբ որ գսենք ինչու չէ միջամտած մենք կենթադրենք որ պիտի միջամտե ադրբեջանի միցե ախբեր ջան զենքերդ քաշե դուն քնա անպայման
Այդպես չստացվիր։ Ադոր համար միշտ, միշտ Հայաստանի ղեկավարությունը ըսած է, որ այս հարցին եթե մենք լուծում չդանք, մենք լուծում չգտնենք, մենք երեքս Ղարաբաղ Հայաստան Ադրբեջան, թրսի լուծումը գրնա մեր հաշվին չկալ։ Այո, այո, իսկ, okay, so երեք բան կարտա Իգոր Bloomberg report-ի մեջ, որ վերջերս հոտված մը թրաձեր, ավական հետաքրական էր, որովհետև գսեգով, որ Էրդողանին ըրածը այսօր հիմնականին մեջ Պուտինին փորձության ենթարկել է, challenge-ն է, որ համբերության դարողությունը որքան է, okay, որովհետև իսլամիստ ջիհադները ասի են անտեմպերել սահմանին վրա տնելը, ասի կա կլխուցավ է ռուսերուն համար, օրինակ, հիմա այսօր մասին ինչ կսես, որովհետև այսին որքան ճիշտ է ասի։ Նորեն ասեմ, հա, ես մասնակետը չեմ, միան եսին, փորձի եւ այլն իր արտածածի սիման վրա։ Մի քանի փանգահոս, նախ որ երբ Թուրքիան, երբ Ռուսաստանը որոշեց Թուրքիո շրջապատի մեջ խաղալ Սուրիա մտնելով, Թուրքիան պիտի ինչ որ ցևով հակաթարցեր, ինչ որ ցևով պիտի հաշվի հարթարի հրավիրեր, բան մը պիտի ըներ։ Արդյոք սա այդ է։ Եվ ոչ միայն Ադրբեջանի հետ մեր ախպերությունը, որ հիմա Թուրքիան գսե, եթե ցունիմ իմ թաղը մասիս մեջ պիտի խաղաս, հիմա ես ալ քու թաղը տմդա։ Հետո այդ կա թիվ 1։ Նայլ թե Պուտինին որքան գրնա թեպի քից բերել, ինքը թե Պուտինը թե Էրդողանը ունին նման խնդիրներ, ինչպես նաև Ալիևը, հա, երկրի ներքին հարցերը երկուքին համար ահավոր են։ Covid-ը հələ այլևս Covid չենք էլ խոսիր, բայց Covid-ը պետք է հաշվի մեջ ունենա երկուքի համար։ Պուտինի բարակային Բելարուսի հարցը գա, որ շատ ավելի կարևոր է Պուտինի համար, քան Հայաստան-Ադրբեջանը։ Թուրքիո համար Լիրանին այսօր չեմ գիտեր ինչ է, այսինքն անդանելի ցածր թիվ է դնդեսությունը։ Եթե ուրիշ փարաբաշար կորզած էինք, հիմա դեղը գլար փացադրել, թե դնդեսության վիճակը հիմա ինչ է։ Երկուքին համար մյուսին այարը չափելու, հա, ճիշտ կորզած, այդի հասկանալու կարիք ունին, եւ երկուքի բարակային մտահոգություն կա, մեկ կողմեն ինչ որ ունեն այս խաղաթաշտի մեջ, աս Հայաստան, Ղարաբաղ, Ադրբեջանի բարակային, պետք է իբր մեծ եղբայր եւ հաղթող դուրս գան, հոս credibility գործընցնելու դեղ չկա իրենց համար։ Մյուս կողմեն ես վստահ չեմ, որ երկուքն ալ պատրաստ են ցերկով ոտքով միջամուխն լալու, չեմ կարծեր։ Այո, այո, սո այդ բոլոր ներքին հաշիվները կան մեզ մեծ դուրս։ Լավ, եթե ասենք հիմա պատերազմը վերջանա, okay, ինչ շահած գրնանք լալ, եթե այսօր վերջանա պատերազմը։ Նայ, ես կխոնի մեր մյուս բոլոր հարցերը դեղին են, իհարկե հասկանանք այսօր Հայաստան դրամատությունները ինչ են եւ այլն եւ այլն, այդ բոլորը կան, պիտի ունենք ինչ որ գրնանքն էլ, մասնակցիլ նախնդրելի է հիմնադրամի միջոցով, որ ինքնակլուխ չորոշենք ուր ինչ պետք է եւ այլն, այդ ամենը այսքան կարեւոր են ասելիք չունեմ, բայց այսօր մեր ամենե կարեւոր գործը հատկապես սպյուրքում այն է, որ այս երեք ուղություններուն երրորդը փորձենք նույնքան հզորացնել, ինչ մյուս երկուքը, նայ, գա ճակատը, հա, իսկական ճակատը ունենք, երեք ճակատ գա, իսկական ռազմական ճակատ, հալալ դղոց, ինչ ասեմ, երախտաբար դենք չփավեր, մեկ, գա փողոցը, գարձիկներու գազմավորման այդ թաշտը, եւ փողոցը այսօր փարի փուրի մաստով չէ, այսօր Լոս Անջելես քեզի ինձ մեծ բացի իմ ամեն մարդ շալգված գացեր են այդ մեծ ցույցին, միս բոլոր դեղերը քիչ առաջ նկարները ցույց տվիր եւ այլն, և այդ ներգայությունը, այդ ամփոխները, այդ աղմուկը, այդ միասնականությունը, այդ բոլորը ահավոր արժեք ունին միջազգային կետնի վրա, ահավոր։ Կա երրորդը, որ քաղաքականությունն է, որ բացարձակապես նույնը չէ այդ մյուս երկուքի հետ, և ունի իր օրենքները,
ուզածնուշ չափ մենք արդարություն խոսինք, հայոց պատմություն խոսինք, եւ այլն, եւ այլն խոսինք, բայց քաղաքականությունը ունի իր օրենքները, եւ մենք այսօր, ասի երկար պատասխան եղավ հարցումից, մենք այսօր ըստված ենք այդ երրորդ մասով սպաղվելու, եւ առանց ինքնախապեյության, առանց ավերորդ պակաս ազգայնական, ազգապաշտական այդ բոլոր լոզունքներուն, ապ մենք մեզի ձախ ենք, զսելիք չունիմ, բայց թուրսի համար, քիդակցելով, որ գան խաղի օրենքներ, մենք այդ խաղի օրենքները նկատի ունենալով պետք է շահենք, չենք գրնար այդ օրենքները փոխել, գիտես ինչի գնմանի, բասկետ խաղաս, ասես 5 հոգի է, 5 հոգին չփավեր ինձ, ինձ 6 հոգի պետք է, ես 6 հոգիով կուզեմ, ունեցած 5-ից 2-ը քիչ մգարջ են, երրորդը քիչ մեծահասակ է, տարիքով է, եւ չլար, օրենքը գսե 5, այսօր օրենքը գսե Ադրբեջանի հողային, տարածքային ամբողջականության հարց կա, քիդակցելով այդ օրենքին մենք պիտի գարենանք մյուս օրենքը, որ այս ժողովուրդը ինքնորոշման իրավունք ունի, մարդու իրավունքները պաշտպանելու իրավունք ունի, մենք տարածք գրավելու չենք ելած, այդ մենք պիտի հազար ձև գրկնենք, թե ոչ իրավունքնի ստաց գրլանք, որտեղ մյուս հողի վրա իրավունք չունենք։ Այո, նայեք, հիմա քանի բարեկամ մի հետ կխոսեի, Իգոր, քանի մոր առաջ, եւ գմտածենք, որ ճիշտ ասարցումը ես բանն եմ, որ եթե այսօր վերջանա, ինչ շահած գլանք, եւ աս բան աս երկու բաները մտածեցինք, որ մեկ բան, որ հավանաբար քիչ ավելի լուրջ չի դառնվինք, օքեյ, որովհետեւ դեսան, որ թյուրն կլուխ պիտի չի գրնան հետևնիս ելել, և մարդու դեղ միտնեն մեզի, ասի առաջինն է, որ շատ կարևոր է, և երկրորդը ես կարծեմ, որ մենք մեզի կիչմ ավելի լուրջի առնելու առիթմն է, մենք արժանապատվության դեր գենալու ասելու, որ նայեցեք, yeah, don't fuck with us. Ոչ միայն don't fuck with us, ոչ միայն արժանապատվություն, բայց ստրատեգիայի ռազմավարության հարց կա, ինչպես ճակատին վրա, դղակը յալլա դղակը ասելով ամենը մեկ տեղ չթափեցան, այո, մենք պիտի ռազմավարություն օգտագործենք, որպեսի այս ըսածը մեզի քիչ ավելի լուրջ չի առնելնին, քիդակցելով, որ աշխարհով մեկ Քիմ Քարդաշյանեն բռնած Ալեքսիս Օհանյան, այսինքն շատ դարբեր տիպեր, հա, արդեն այս ճակատին մաս կգազմեն, այդ բոլորը որպես իսկապես կորձիկի արժեքի վերածենք, պիտի գարենանք հասկնալ, թե ինչ գուզենք և ուր գուզենք, Իսրայելի զինամթերքով ենք մտահոգ, Իսրայելը 3 տարի է զինամթերք կվաճար է, կուսած օրինակը թե ոս Պուշկինն է, ով է, Չեխովներ, ով ասած է, որ եթե թադերկության սկիզբը զենքը Չեխովը, որ առաջին թունս է, չէ, որ եթե թադրոնի պիեսի մեջ Չեխը բան է, զենքը ինտրոդյուս կնես սկիզբը, ուզես չուզես պիտի կորզածես, մինչև երրորդ արարը ադի պամ, Իսրայելը 3 տարի է ծախեք, որ ինչ միտնեն, իրանց մարդիկ աս իրանց քնած զինամթերքով, 3 տարի առաջ մենք Իսրայելի տեսմանատան արչև որև է պանսին կրինք, այդ ստրատեգիա հիմա, որ այս հավաքական ուժը գա, այդ մեկ, երկրորդ ամերիկան, ամերիկայի աս լրությունը, բացակայությունը ընդհանրապես աշխարհի փեմից, բայց ամերիկան օրենք չէ, պիտի Ադրբեջանին չկարենա սադարել, որքան ադեմ, որ Ադրբեջանն իր զինամթերքը կօգտագործե ոչ զինվորական բար ժողովրդի թեմ, եւ այն եւ այլն, է, այո, եւ այլն, եւ այլն, այդ մեր ստրատեգիական մտածելու ոչ խորհրդանշերու յետևեն երթալու սիմվոլներ, եւ այլն, այդ ամենը պետք են իբր միջոց աս հավաքա խմբելու համար, հա, հիմա որ այդ հաջողած, հիմա այդ պիտի օգտագործենք, այդ ինչ որ մինչև հիմա շահեցանք, ամրապնդելու, թե ոչ այս տղակը էշ նահատակ կացած կլինի, yeah, եւ դա մեր վրա է, yeah,
համացայինեն։ Well, nay, հարցումը որ ամեն մարդ կարծեն այս օրերուն, ինչու Ստալինը Ադրբեջանին լվավ Ղարաբաղը։ I know որ literally Ստալինը չի լվավ, ինքնավար մարզ հայտարարեց բանի մեջ Ադրբեջանի հողային տարածքի վրա։ Բայց դերդի ինչ էր մայրը թայմ, ինչ կմտածեր որ ասի, ահ, արքի, արեք։ Well, երկու բանոս, առաջին պատասխանը այն է, որ հիմա նոյեմբեր 3-ին պիտի քվեարկենք, չէ՞, մեկն ու մեկը թող Կալիֆոռնիա կարդեսը բանա, կամ որևէ Ամերիկայի շրջաններում, եւ նայի թե յուրաքանչյուր Congress district-ը ինչի գնամանի։ Ինչու՞։ It's about power. If you can do it, you do it. Because ինչ որ նպատակի գծարա է։ Եվ divide and conquer-ը, հա, բաժնե եւ դիրաբեդեն միշտ կորց տեսած է։ At bars power հարաբերության հարցը գա ու գա եւ պետք չի անդեսվի։ Մյուս այնը, որ այդ 10-15 տարվա ընթացքին Ռուսաստան եւ Թուրքիա անվերջ պատերազմի եւ քաշքշուկի մեջ էին։ Եվ այդ արուդուրի մեջ Նախիջևանը, որ գծվեցավ Ադրբեջանին, Ղարաբաղը, որ թրվեց Ադրբեջանի սուզերենությանին, իշխանության տակ, այդ բոլորը նաեւ Թուրքիո հետ աթաշիմներու հետ կապ ունին։ Yeah, yeah. Men ահա քին հարցում։ Եթե նշեա չլար, Աստված գիտե զանգեզուրը այսօրվա Սյունիքը ուր գնար։ Այո, այո։ Անկան հարցեր կան, անկան բաներ կան, որ չեմ գիտեր հիմա ինչու, չեմ ուզել որ ժամերով երկարել, քեզի 20 վարյան ասինքն արդեն, բայց մի քանի բաներ կան, որ բեք կեսեմ անպայման, օրնակի համար, օրնակի համար։ Մենք մնայուն գերբով կքանկադինք, որ մեկը մեզի օգնության չի հասնիր գոր, առանցին ենք և այլն, ասպատմության մեջ, քրիստոնյա աշխարը լուր է, բայց realistically speaking, ինչու մեզի օգնության բիր հասնին։ Ինչ է։ Նայ, մեկ պանը սեմատ քրիստոնայության մասին, հա։ Քրիստոնայությունը կլխուս վրա և մեզ դա մեր ինքնության մեկ մասն է եւ այն եւ այն։ Բայց տեսեք, միակ բանն է, որու մեջ հայերը, ոչ Հայաստանը միայն, նաեւ Ղարաբաղը, հայերը եւ Ադրբեջանը քիչ թե շատ միանշանակ նույն ցեվով մոտեցած են, այն է, որ սա կրոնական խնդիր չէ։ Այնքան հայեր կան, որ իսլամական երկիրներում գաբրին։ Մենք պիտի շատ ուշադիր ընլանք այս գրիվը այդպես չփնութակրելու։ Իրանը, որ շիհա իսլամ է, հա, ճիշտ Ադրբեջանի նման, հիմա never mind որ մեկը հավատացյալ է մյուսը է կամ չէ եւ այլն, բայց այն երկուսն են շիհա իսլամ են։ Իրանը գոմ չէ ընդրած այս բոլորի մեջ, մնացած է չեզոք եւ փառք Աստծո, թե ոչ մուխերնիս եւ այլն, ու շաթիր միդլանք մենք, որ այդպես չթասավորենք, չփանացենք այս բոլորը։ Աշխարը ինչու մեր օգնության պիտի քա։ Այ միշտ գա, այսօր մինչև գա Իսրայելի որոշ ակադեմագաններ նոր շատ լավ նամակ մկրած են, ասելով որ մենք Իսրայելը պիտի կոնե փարոյական արժեքներու նկատմամբ ավելի լավ հասկացած լինենք եւ այս բոլորը առաջ չլինենք։ Գա այդ խավը, գա միշտ, բայց արդյոք այդ ուժը ունին իրենց ուզածը կորցածելու։ Նայ Սևանը քիչ առաջ բան ասավ Թուրքիո նկատմամբ, որ այնքան նաև ճիշտ է Ադրբեջանի համար եւ մեզ գաստե ուղագի օրեն, այն է որ քրդական հարցը Թուրքիո ժողովրդավարացման ահավոր մեծ խոչընդոտ է։ Այո, այո, այո։ Հիմա Ղարաբաղի հարցը Ադրբեջանի համար, Ադրբեջանի ժողովրդավարացման համար ահավոր մեծ խոչընդոտ է, իսկ Ադրբեջանի չժողովրդավար ըլլալը Ղարաբաղի հարցի լուծման ահավոր մեծ խոչընդոտ է, որովհետև այնտեղ այդ խաղաղության ցայները ցան չունին։ Այո։ Այո։ Հիմա այդ բոլորի մեջ աշխարհը մանավանդ այսօր COVID-ով ընդհանրապես ժողովրդավարական երկրներու ղեկավարներու լրությամբ, կամ մեկ հատ Մերկել ու մեկ հատ Մակրոն, մնացածը չես գիտեր ինչ են դարձած։ Ովեր որ պիտի քար մեր օգնության։ Փայց Ասոր մյուս երեսը գա։ Եվ գիտեմ, որ շատերու համար սա փան գտվա, հա, սենց ճվղ պատասխան, բայց
իսկապես որ իրականություն է։ Մինչև այսօր իրականությունը այն է, որ աշխարհով մեկ ղեկավար, ուսյալ, այդ ամբողջ բիզնես աշխարհներու մեջ մարդ չկա, որ մեկ հատ հայ չի ճանչնար։ Համասարանի ընկեր, քորձընկեր, արթուկիչ, գոշկագար, you name it, ամեն մարդ հայումը կճանչնա, նույնը չէ Ադրբեջանի բարակ։ Մենք այդ բարեկամությունը, բարի գամքը օգտագործելու ահավոր դեղ ունենք, որքան ադեմ, որ դա ճիշտ օգտագործենք, եւ ադելության եւ այդ նույն ցայնով, ինչ մյուսները գնեն, այդպես չմոդենանք, դերեգություն դեղ հասցնելու, գարձիկ կազմել, ցնելու, թիրքորոշում, պատրաստություն, hearts and minds պատրաստելու, մեր քորձիկը ահավոր մեծ է, պիտի քորձածենք, ոչ որովհետեւ պիտի զենք առնեն Կովկասիչնեն, բայց որովհետեւ այս օրի հետ երթա փանակցության սեղան եւ այլն, պիտի հասկանան ու հասկացնեն, որ քիչ աչված սկսվի ասած այդ, որ աս մարդիկ դեղ չներ ցարգոր, խենթ են, հոս են։ Լայր, քոցելն ես առաջ, կատ շապատ պանին Սևան Նշանյանին հետ ինտերվյու մում։ Երանի քեզ։ Գիտեմ, որ երեք անգամ քուն իրեն ինտերվյու արած։ Okay, so, all right, ինչ հարցում արցնեմ իրեն, մեկ հատ հարցում մգրնաս սել ինձի։ Սևանը այդ հիմաթունալ ադոր վերածված ես չնայած չիտման պրիր թե չէ չեմ գիտեր, բայց the public intellectual in our world կիչ ունինք մենք, անոնք, որոնք իրավունք ունին public intellectual հրաբարագախոս գոչվելու, բայց գիտակցությամբ, դերեկացվածությամբ եւ այլն։ Սևանը ադոնց մեյ է, Թուրքիա ծնած մեծած, անգլերեն փածարիգ լավ գիտե, եւ չեմ դեր քանի ուրիշ լեզուներ, քանի փարարաններ քրած է, ինչպես գիտես։ Սևանին առավելություն այն է, որ ինքը այնքան թե խելացի է եւ թե բարի է, որ թե քաղաքականության ինչպես որ կան գրնակ ես փածադրել, և նույնադեն գրնա խոսիլ մարդկային այդ բոլոր մյուս թեմաներեն, որ մեզ մարդ կթարցնե ու գաբրեցնե, ինչ հարցնես, ինչ հարցնես, it's only good, թողիր պատմությունները պատմե, Փանդեն Ազադինը այսօր Հունաստան իր օրերը ինչպես կանցկացնե։ Okay, եղավ, լավ, okay, վերջին հարցումը կխոստանա, alright, so հիմա polorosal empathize anelu pani matching, okay, հիմա նույնանալու, որովհետև քիդես որ անզորգես կասկոր քույրը եղբայրները ասկը գրիվի մեջ է եւ տուն անզորության մեջ ես, եւ ադոր բաները մեկնալ վտանգավոր, ամեն վտանգավոր բաները մեկանը, որ եթե օրինակի համար հիվանդ մունիս և այդ հիվանդին հետ այնքան մգնույնանաս կոր, empathize կնես կոր, okay, որ տուն ալ հիվանդանաս և չես գնար հիվանդին նայիլ, okay, որովհետև նույն վիճակի մեջ կմատնվիս, ամբես որ ինչպես կրնաս կոր տուն աս անտամալուծենեն դուրս ելել, գնաս սեր։ Կորձնելով, նայ, two things, խոստանամ առակս էլ, մեկը որ բիդի պան մը ընես, այսօր Twitter-ով մեկը կրած էր, որ agency is what gives you hope and encouragement, եվ որ թունք ես իրավունք կուտաս, ասելու, որ ես գրնամ պան մը ընել, եվ հավադալով, որ ամեն է բզդիկ պանը, դասը ընկերներուտ ճիշտ պացադրելը, դասը ադրբեջանցիներուն կարթալը, փորձել հասկնալը, թե իսկապես ինչ կմտածե այս երրորդ կողմը այս կոնֆլիկտին, արժեք ունի, պան մը ընել, մեկ, երկրորդ, այս diaspora paralysis-ը, որ ու մասին խոսիս կոր, հա, չենք կրնալ մյուս ծայրահեղության դանին, եւ թարնալ Հայաստանի խրատ դվող լծակ, Հայաստանի տղակը, աղջիկները, ժողովուրդը, և կառավարությունը պիտի որոշեն,
հրաթաթար երբ եւ ինչպես մենք հոս նստելով եւ ասելով որ չէ ժամանակը չէ գանկնելու դրակ առաջ դա մեր դեղը չէ մեր Absolutely you have yeah you have to have a skin in the game you have to have your skin in the game that's a given are you yeah and my are skin you? Is symbolic my yeah, skin from yeah, here yeah. is symbolic եւ Absolutely. Այդքան paralysis-ը մյուս կողմ չդանին ադե ասածս այո Այո, այո։ Մերսի Սալպի, շատ մերսի, իսկապես։ Մերսի Վահե, thank you. Ամեն բանի համար։ Thank you Kezi. Նորեն գխոսին, աս հարցերուն գեծը։ Աս հարցերուն գեծը մնաց։ Ամբես որ գավակեմ նորեն։ Եղավ։ Բաչիկնե։ Բաչիկնե։ Bye-bye. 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 Եղուսում եմ ֆուտբոլը։ Վստահալի է, իրականը մարդուցեսանում հետարձանում է, մենք ձենանում է, մենք պայքար է, մենք պաստահալի է, մենք ուղամը։ Եվ ուզմ եմ հաղթանակի հասկիատերը ժողովուրդա, բայց կերտողը դուք եք երդ։ Ուզմ եմ մի քիչ գնա, կարտուրվեք, կարգավորվեք, շարունակեք ձեր ծառայությունը։ Ես ուղղակի խոնարհում եմ ձեր բոլորից առաջ։ Ձեր ցավը տանե, դավեր, ցավը տանե։ Okay. Այսօր նախ գուզեմ շնորհակալություն այդնել մեր հովանավորողներուն, երկու հովանավորող ունենք, մեկը Մետրոլինկի, Մետրոլենդինգի Ժակը Մերտխանյանը, որ առաջին օրեն ուրեմն մեզի sponsorship բանորած է, իսկ մյուսը real estate broker Paul Sarkisian-ը, ասոր գսեմ մեկ կարով երկու թրջուն զարնել, թե դունը կգնես և թե վինանսավորումը գաբահովես։ Եվ մեկ կեսեմ, որ մարդիկ, որ Ժակին էդ աշխատած են բոլորն առանց բացարության կողմնացած են և միշտ շնորհակալություն հայտնած են, որ մենք ձանոթացուցինք իրեն։ Այնպես որ եթե դունը պնդրեք կոր գամ փոխարության լոնի գարիք ունի այսօր հրացանեցեք Ժակին և Փոլին և ասեք, որ հայտակրեն լսեցիք իրենց մասին, չեք զղջար։ Շնորհակալություն Փոլ, որ միացար Ժակին։ Okay, thank you for the sponsorship, guys. Ուրեմն, ուր եք, դղակ։ Հալո։ Հելո։ Լավ եք, լավ եք։ Քիչ մի սորի, նորեն քիչ մի երկար եղավ, բայց այսին ահակին գդրեցի հարցումներս։ We're fine. Stop. It was really interesting. I mean, chat room with this, that's not I'm marked with every single conversation they have. They're really engaged. So thank you everyone for paying attention and thank you to our guests for these are perspectives that we otherwise don't have access yeah. to. Yeah. Ինչ պիտի ասեմ, Լև, աս նախև արակմը աստեղի ցույցերում մասին քիչ մի պատմի, ինչ կլագոր, ինչ կանցնի գտարնագոր։ So նախև առաջ այսօր ցույցը գա, նախանի ասենք, March for Victory, ժամը 3-ին, Pan Pacific Park-ին, դեպի Թրքական Թեսպանադուն։ Բայց շաբթվա մեջ ահակին ցույց եղավ, եթե գրեթե ամեն օր ցույց կար ամենա հետաքրականը ինձ համար որ գլենոքսի վրա Pacific-ն է սկսան մինչև Burbank March came back to Glendale ամենա հետաքրականը որ ոչ թե միան փողոք էր բայց այլև տրամահավաք so ինչպես ոս կտեսնեք դղակը ով որ քացեր էր ցույցին իրենց ասանք ֆանալ գնեին որ Armenia Fund-ին տրամահավաք են Եվ հետո իրենք հալ ասանք վիդյո միջ ասին, որ ինչպես ամեն տրամը հավաքել են, և 300 000 դոլար են ավելի հավաքեցին։ Holy shit! Yeah, փողոքի էր դեմ, so գազեմ ասիկա նոր կալապարմն է at least մեզի համար, որ աշճապտարի է պրոտեստ պանգն ենք, մեկը չեր մտածած, որ նույն ադեն տրամը հավաք անենք։ Goddamn Garika I saw come kich medal pere as in other years Amender nuina yerek yes ornagi amar panei cold water canyon yev
Oxnard կամ քիչ ավելի բանը փողոցի մեջտեղը բանգար սերամը տրած էին եւ տրամ գաբակ էին նոր Glendale Glenoxy եւ Branding Corner like Karasun had yerdasartutyun anushik for on all corners with huge signs in the middle of the street stop for donations I mean bravo yeah Իրա մեկ բան միանասեմ հաջիս աս բանի համար ցույցերուն ադեն հաջախ երբ որ major ցույցեր գլա որ գանտրատալնամով որ հայերեն շատ կխոսվի գոր եւ օդարները որ հոնեն այսին մենք մեզի կարոզելու դեղ քիչմա օդարներն հասկնամ որ ինչ է եղածը ասիկա քիչմա պրոբլեմատիկ կդեսնեմ որ ես չեմ գիտեր միայն բանը գտնամս է որ լևոն ցունիզ մե լավ քիդես բայց the signs are in english And you have the kishes for ne, your signs are in English. So you're really seeing a visual aspect of it. And if we're fortunate enough to get news coverage because everyone is out and protesting, I'd say well, there's context to it. But I saw protests in Jamayerekin, Pan Pacific Park. Amena love Tseva, I think that we can talk about it is Lev, if you can show but Vartush had great commentary today, so I wholeheartedly would like to show this one. Hi everybody, this is Vartush. Thank you for liking my video yesterday. I'm glad I can make you laugh in such dark times. Today we are going to have a big march in Los Angeles at Pan Pacific. Please wear your masks, please. Over the nose, not like this, not like this, not like this, over the nose, okay? Nobody needs to see your nose job from 10 years ago you got after your divorce. You see? Another thing, let's be very clear. Today is about Armenia and Artsakh. It is about our brothers and sisters dying on the front lines, not who you're voting for in November. Okay? Let me be very clear. You have Armenian flags, Artsakh flags, American flags. That's it. Haskatsak, I'll see you guys today at 3. Shut up. Enough. Enough. To the point. Yeah. To the point. Bravo. Yeah. Եվ աս իմագը, եւ աս մասկի բացմունը, ասեմ ցեզի, ասեմ։ Եթե տիվերը, եթե մասկի կորզացիոն ավելի լուրջ լար, I guarantee you որ տիվերը շատ ավելի մեծ կլային, որովհետեւ մարդիկ, որ իրաբես դարիքը, իմա մամաս ինձ գսեգո որ 89 դարեկան ինձ գսեգո որ ես ցույցի դերտամ։ Ես ինչպես կնամ իրեն ցույցի տան, եթե մասկ չկորզացեմ մարդիկ։ Շատ կարևոր է ասի։ Yeah, this is it. Բայց Katsek support and please be safe. Please. By the way, այո։ Փանին ամառա որ գխոսենք կոր դրամա հավաք եւ այլն, հաջիս մեկը գսես աս կամպեները, ընկերությունները կամ որոնք օրինակ ջաշարաններ, բաներ, որ ամբողջ հասույթը Okay, yeah, fresh place. Levon beat me to it. So there's lists floating around everywhere, but I got Verej mer confession. Yeah, okay. Sorry. Ayo, so if you go to Verej on October 12, 13 and 14, 100% of sales will go toward Armenia Fund. You have shot business nergan vor asiga genengor ayno Karusel was doing it. Like there's so many, but support your Armenian businesses because then they're supporting Armenia Fund. I mean, you have to eat, you have to shop, you have to do certain things in life. So do it locally with the people who are supporting our soldiers. It's easy and no better way. Yereg tama havakin 30 millionen kichma aveli havaketsink. Aisor du himnadamin website-in vera 54 million kichma kichenk. So I mean, those two together plus aisor vaga as ampotshapada, I'm sure we're going to be collecting funds. We don't, you know, as we're seeing, Garebor, as I said, but the Shad Martik, because some are gum comment, Nerun Mech, gum Instagram, of Facebook, of Twitter, of saying, is our funds going to the right place? If we don't support Armenia Fund, the one organization that every organization is now supporting, you look at all of the other nonprofits, they're all saying, direct your funds to Armenia Fund. Paros, who does work on the ground, was doing a match for Armenia Fund. AGBU has a $5 million match. If we don't support them, we will not have an Armenia in the future. We have to support our country and our people, and they've all unified to support it this way. So that is a personal opinion, but it's one that I encourage you guys to all look at.
and support. So bravo to them as well. Can we talk about social media for a moment? Որովհետև լեվորը եւ շատ հետաքրքիր բաներ սորված ենք այս շաբաթ եւ I'm sure ով որ social media-ի վրա engaged գնա Facebook, Instagram, Twitter. I mean, you know, they even mentioned on the telephone yesterday, there's Azeri robots threatening social health. Հոսեգան, այո, լեվոն was moderating them. Yeah, they're like robots. Բայց համով որ գաշխատի գորած վերջի երկու օրը երդասարտությունը սկսած է եւ լեվոն ասի ես անգլերենով ցեմ թուն հայերենով ասել because I think it's important for both to hear. So if you are seeing a post on any of these channels, YouTube included, that is Armenian positive, if BBC has posted a story and there's whether it's fair reporting or it's not fair reporting, like it and comment on it. But when you comment with four words or more. And then when you see another Armenian commenting on it, like their comment, because the way that algorithms work is that if a comment within a post has likes, so you know how you see like the order of it, and the more likes that it has, that comment flows up. So people are scrolling through their phones endlessly, they're scrolling through their computer, and you want to basically bring up Armenian positive messages in the beginning. So the best way to do it is to like a post, to save a post, to share a post, but to comment with four words or more, if you're not comfortable commenting, like somebody else's Armenian positive comment. I will not advise you to do anything about the Azeri comments, that is your choice. However, the Armenian ones, please like it. It makes a huge difference. Okay. Don't comment on the Azeri post. They're running Yeresim Ras, Jabida Desar. I figured this is our subtle like good cop bad cop, you know. Yeah, but anal vidi gochnem amen haygagan echerun vor aylevs blockenen te turkagan troshaga te azerbaijanagan troshaga irents commentnerun meche ivoro anank hech comment chen gnarenel yev fantastic, it works. Yeah, yes, imechis vera blocker eren. Եվ ի՞նչ է, որովհետև առաջին բանը որ գնեն, ա թրոշակը գտնեն։ Interesting. Interesting. Ի՞նչ ես համ հասկացա։ I guess, I mean, work on it. Like it, comment it, what were it? That's it. Այո. See anything else? Anyway, ուրիշ բան մգա? Boston-ի մասին? Ah, Boston panaga. Yeah. Գազեն հիմա գլալ որ արդեն։ Այո, հիմա է, ճիշտ։ I think in, yeah, ճիշտ։ Okay, Yemen-ը ջանը 1 միլիոն դվերը։ Երեք. Երեք քիչ առաջ բանի Kardashian-ը մեր Բայրամյանին հետ խոսի որ Ժնև 750,000 հավաքեր է երկու օրվա ասի երկանի օրվա մեջ ես Thank you everybody bravo ամեն մարդ կհավաքի գոտ like babas ansadura հայկական խանութ կածրեր like դուք մգար $100 գտնես բայց մարդիկ իրենց դարեթարցներուն երեխաներուն ծնունդ ուրիգե մասերեջան yeah ուրիգե that's what she did okay 2000 հավաքեր all she did was say what իմ դարեթարցիս նվեր մի արնեք armenia fund-ին դվեք այո ծիրուն բզիքներն են Also, today is October 11. October 15, you get your paychecks, usually. consider giving another $100 then. Just saying. Okay, I better stop. All right. Okay, guys. Subscribe and like and hajik. Yete gede vikor asayda kreen. Yete 10,000 hoki giti degor ne. Uremen betke kone 10,000 subscriber unen hank. Ambeswar. All right.
Այսօրվա խոսքերս անոնց ուղված չեն, որ իրենց ադրջանագը բարձրնունդակ կգնանան, աչքի դեմ աչք, ագրայի դեմ ագրագը կարոզեն, արյունի հետ հարց չունին, զիջումներ ու չեն հավատար և իրենց համար սուրը քրիչեն ավելի զորավոր է։ Այսօրվա խոսքերս ուղված են ինձիպես մարդոց, որոնք համոզված են, որ ընդհանրապես, եթե դիրքորոշումդ լավ բացադրես, դիմացինդ պիտի հասկնա քեզի և ասածդ խելքին պիտի բարգի։ Ինձիպես մարդիկ, որ համոզված են, որ թշնամիտ գրնաս ազնվությամբ սպանել կամ զիջումներ ունենով խաղաղություն հաստատել։ Այսօր ես ինձի և իմ նմաններուս կուզեմ ասել, որ երբ գարելիդ ռազես ամենայն քաղաքավարությամբ թշնամիտ խոսք հասկացնելու, որ երբ թիմացինդ իգին ամեն բանի որոշած է իրավունքներդ ոտնագոխել և միակ նպատակը քեզի ոչնչացնել է, այնադեն ժամանակ եկած է համոզումներդ վերանայումի ենթարկելու։ Ես կուզեմ ասել, որ ինքզինքդ պաշտպանելով ոչ միայն կյանքդ կշահիս, այլև մարդու պես ապրելու իրավունքը, որ անարդարության դեմ գրվելով ոչ միայն շեղած չես լար ազնի վսկացումներդ, այլև քո բաժինդ պերած կլաս աշխարհը քիչ մ ավելի գեղեցիկ, քիչ մ ավելի ապահով դեղ դարձնելու գործին մեջ։ Ես ինձ գսեմ, որ անկենադեմ, որ ստիպված ես սուրդ ծերկը դառնելու, մի դառնես, բայց միշտ այն հույսով, որ սուրը հաջույքով վար պիտի տնես և քրիչը կամ ծաղիկը վերցնես այն վարգյանին, որ սպառնալիքը անցած է, որովհետև դու ոչ սուրի մարդ ես, ոչ էլ սուրը փարապանող մը։ Այսօր գուզեմ ես ինձի և ինձիպես խաղաղ դիմադրության հավատացողներուն ասել, որ ապահով պայմաններու մեջ սեր և խաղաղություն քարոզելը դյուրինբան է։ Ինչը լալդ հայտնի գլա միայն այնադեն, երբ զավակներու ծնողքիդ և սիրած անձերու կյանքերը վտանգվին, որովհետև քո խաղաղասեր սկզբունքներուդ համար քնուխը թշնամին սուրին դակ տնելը հասկանալի է, բայց քո հարազատներուդ մահվան պատճառ դառնալը ոչիր։ Անշուշտ ոչ ոք կգնալ է, որ մեզ մի ամեն մեկս զենքը ձեռքին ջագադերտա, գրվելու համար հազար տեսակ ձևեր կան։ Գրնաս, եթե ասենք գազմագերպչական աշխատանքի մեջ ես, գազմագերբ է, եթե տեխնոլոգիայի մեջ լավ ես, հոմպեր քո մասնակցությունը, եթե արվեստագետ ես, արվեստովդ կրվիր, եթե նյութականով լավ ես, այդպես բեր քո օժանդակությունը։ Դու լավ գիտես ինչի մեջ գրնաս օգնել ասկիդ համար։ Կարևոր այն է, որ ամեն մեկս առանց բացառության պատասխանելու սկա իր ասկագիցներուն անդեպ, որպեսզի չխոնարինք թշնամիին առջև և հաջորդ սերունդներուն առջև ամոթով չմնանք։ Եթե մեր հայրենիքը քանի մազարդարի գրծած ենք պահել, ասիկա մեզ մի առաջ եկած սերունդներուն արյան քնովը եղած է և մենք պարտավոր ենք մեզի հաջորդող սերունդներուն հանցնել զորավոր և հպարտ հայրենիք։ Ճիշտ է, դոր համար հաղթելու ենք։ Ուրեմն, կար շաբաթ դարձյալ կհանդիպինք սիրելիներ, կար շաբաթ հոկտեմբեր 18-ին զրույցը մի դլա բոսը հայ լրագրող, լեզվապան, մտավորական և Թուրքիո կառավարության գլխու բելան Սևան Նշանյանին հետ, որ մոտ 3 տարի առաջ Թուրքիո իր բանդի խուցեն փախելով հաստատվեցավ Հունաստան։ Սևանին հետ համաձայնեցանք, որ իրեն հարցների հարցումներս ցեզմե պետք է կան։ Օկեյ, ամբես որ մեկ շաբաթ ժամանակ ունիք ձեր հարցումները մեզի ղրգելու։ Եթե մինչ հիմա չեք լսած իր մասին, գնա Google-ն էլ, իրավես հետաքրական տիպ է։ Օկեյ, ավասիկ բանը Wikipedia-ի link-ը, check it out, նայեցեք և մեզի ղրգեցեք այն հարցումները, որ գուզեիք հարցնել Սևանին։ Ուրեմն, չմորնակ քրելու, չմորնակ ցենամակներով հղելու vaiberberianlive@gmail.com հասցեին և կար շաբաթ կտեսնվինք նորեն։ Կսիրեմ շատ, շատ կսիրեմ ձեզի։ Բարի շաբաթ։ Արևն արդեն մոտեցել է,
Bayram Udin. Daştum yanmez, narutyun erdirum. Umiyayın verkere, viyavor hoği. Huşum eyn vorder, pateraz megenum. Hramati meç, mi patani zinvor. Karotov namak el gırum. Na işum el, una hayreni. Zavaraj, hayot zlerneru. Milatsi. Mayri, spasirins, yev yes, kagam, yes kez şatem, siru, karotelem, im, mayri, yes, hişumem, hoskereko, Sirel hoğa merayreni Yes, hişum em artsunk nereko Yer patmum ey jarteri masin Yes, hişum em tunam ey Mer baki Bardin zeratsats Yes hişumem khokhojnarvaki U mankakan Khagheres antsats Ulas vetseraman mi vorot gardats tsaner arkerita khogdenkats zerkhin heratsan Namakatsotsum pats, tghan arach netvets, atamnera sekhmats, petker antsnel antamena haryur, lokaryur kay hayreni hogits, bats ishkan karchen kaylere khagakh, yev ishkan yerkal dashtum ais krpi, u hankarts kartses, lrets amenich tghan hntsvats, haski pes enka Zerkerum sekhmats, namaka tsakvats, hayas kugats, kaput yerkanki. Na, nayume, kaput yerkanki. U, hişume, tuna hayreni. U, baki, bardin, tseratsats. Horitak mayre gaspasina makin Arevn arten motetsel er mayram utin Dashtum yan mekh larutyun er dirum Umiayn mamerts ankats hayortin Hayos lerneri yerkner yerku Tercei mekoftun Uri mayrne ar Müzik